Աշխարհը իմ պատկերացմամբ կանգուն է չորս բարոյական սյուների վրա՝ սեր, հավատ, բարություն, աշխատանք. Փորձիր կտրել այդ սյուներից մեկը, առաստաղը փուլ կգա և մեծ աղետ կպատահի։ Մեծանուն մանկագիր, երգիծաբան, դրամատուրգ, թարգմանիչ, Հայաստանի գրողների միության անդամ Սուրեն Մուրադյանի խոսքերն են։ Սուրեն Մուրադյանը ծնվել է Լոռու Ակներ գյուղում։ Նրա մասին կարելի է խոսել անվերջ, ասում է Ակների միջնակարգ դպրոցի տնօրեն Անահիտ Ծատինյանը, ով անվանի գրողի հետ կապված բազում հուշեր ունի։ Պատմում է, որ ընտանիքներով շատ մտերիմ են եղել։ Մի անգամ իր աղջիկը մրցութային շարադրություն է գրել հենց Սուրեն Մուրադյանի մասին, որը հեղինակը տպագրել է իր գրքերից մեկում։ Իմ վերջին կանգառը ժողովածուում 2014 թվականին Սուրեն Մուրադյանը տպագրեց այդ շարադրությունը։ Ուղղակի ես ուզում եմ ընթերցել մի փոքրիկ այսպես սկզբնամասը։ Դեռ մանկուց սիրում էի գիրք կարդալ, սերը գրքի հանդեպ մայրիկից սեմ ժառանգել, մայրիկս էլ իր մայրիկից, տատիկս գրադարանի վարիչ է եղել, իր գործի մեջ նվիրյալ, գրադարանի սպասվածյուրն է եղել համագյուղացի բանաստեղծ մանկագիր Սուրեն Մուրադյանը, հետագայում տատիկիս մահից հետո ջերմ ու բարեկամական հարաբերությունները Սուրեն Մուրադյանի ընտանիքի հետ պահպանել է մայրս։ Կարծես թե այստեղ ամեն ինչ ասվում է։ Բանաստեղծն ամեն տարի ամռան այցելում էր Ակներ ու շփվում համագյուղացիների հետ, հատկապես մեծ էր շփումը երեխաների հետ։ Սուրեն Մուրադյանը նրանց խրատներ ու խորհուրդներ էր տալիս, իր ստեղծագործությունների միջոցով էլ հեղինակը բարություն է սերմանել փոքրիկների մեջ։ Ասում են, գյուղից հեռու լինելով էլ պարտադիր հարցուփորձ էր անում բոլորից։ Անահիտ Ծատինյանը պատմում է, որ հաճախ են միմյանց նամակներ գրել, որովհետև բանաստեղծն ուզում էր ամեն ինչ իմանալ ծննդավայրի ու այնտեղ կատարվող իրադարձությունների մասին։ Ու հետագայում նրա գրական նամականի ժողովածույում տպագրվեցին նաև իր ուղարկած նամակները ինձ և իմ ուղարկած նամակները։ Ուղղակի կցանկանայից ընթերցել նրա մակագրությունը։ Սիրելի Անահիտ Ծատինյանին, այս գրքի տասնյակ էջերից հառնում է քո լուսավոր կերպարը, որը մարմնավորում է մեր գյուղի կարոտը, ծաղիկների բույրը, լեռների վեհությունը, լորվա իմ ամենանվիրական անկյունը։ Ուրախ եմ, որ գրքի բազում էջեր զարդարում են քո լուսանկարն ու նամակները։ Միշտ քո անկեղծ բարեկամ, Սուրեն Մուրադյան։ Սուրեն Մուրադյանը մի քանի տասնյակից ավելի գրքերի հեղինակ է։ Նրա ստեղծագործություններում շատ են նաև ծննդավայրակների մասին բանաստեղծությունները։ Օրինակ, «Գյուղն է բազմել լեռան գլխին, աչքը հառացին հաղպատին, գիշեր ցրեք լսում են ալեգենդները կայամբերդի», կամ ասես «Ժայռերեն մի գահի վրա բազմած է Ակներ իմ գյուղը», ահա։ Համագյուղացիները, հարևաններն ու բարեկամները Սուրեն Մուրադյանի մասին լավ ու բարի հիշողություններ են պատմում։ Ասում են, բոլորն էին ուրախանում, երբ նա գյուղ էր գալիս։ Մամայիս հորաքրոջ տղանա, մենք ճանաչել ենք որպես քերի, ամեն տարի ամռանը, ավելի շատ ամռանը, այցելել է գյուղ ընտանիքի հետ միասին, ինքը իր հայրական օջախ ունեցել է, հանգրվանել այնտեղ, բոլոր գյուղի բոլոր ընտանիքների հետ շփում ունեցել է։ Մի շփտերես էր բոլորի հետ հարգալից, երեխաները մանավանդ երբ նրան տեսնում էին, շատ ոգևորվում էին։ Ամեն գալով մեզ համար լավ գրքեր էր բերում Սուրեն պապիկը։ Ակներեցիները հպարտ են Սուրեն Մուրադյանի համագյուղացին լինելով ու այսօր մեծ ցավ են ապրում սիրելի ու մեծ մարդու կորստով։